Սենյակից սենյակ ծաղիկներով, քաղցրավենիքով ու նվերներով, չնայած առանց այդ նվերների էլ տուն ինտերնատի բնակիչներին բավարարում է լոկ հյուրերի ներկայությունը, երբ զգում են, որ հասարակության կողմից անտեսված չեն, առավել ևս երբ բարի և հոգատար մարդկանց ուշադրության կենտրոնում են հայտնվում։ Այս անգամ հյուրերը Հայաստանում գործող կողքի դեմ հասարակական կազմակերպության ներկայացուցիչներն են, ովքեր արդեն 1 տարի է գործնեություն են ծավալում։ Հիմնական ուղղությունը միայնակ տարեցներին աջակցելն է, նրանց, ովքեր կյանքի բերումով հայտնվել են տուն ինտերնատներում կամ ծերանոցներում, այդ առումով զգալի աշխատանքներ են իրականացրել, Արցախում սակայն նման առաքելությամբ առաջին անգամն են։ Ներկայացնում ենք կողքի դեմ տարեցների աջակցության հասարակական կազմակերպությունը, որը զբաղվում է Հայաստանի ծերանոցների, տարեցներին ուրախություն ժպիտներ պարգևելու գործով, եթե դա կարելի է գործ անվանել, այսինքն մեզ համար դա միայն հաճույք է։ Սիրով անում ենք, կազմակերպում ենք մշակութային միջոցառումներ, հանդիպումներ, էքսկուրսիաներ։ Նրանք տարբեր են ճակատագրերով, հանգամանքների բերումով են հայտնվել նույն կարգավիճակում, միայնակ կամ անտեսված հարազատների կողմից։ Ստեփանակերտի տուն ինտերնատն այսօրվա դրությամբ 81 բնակիչ ունի։ Տնօրինության կողմից հոգատարություն միշտ են վայելում, բայց եւ գրկաբաց ընդունում են բոլոր նրանց, ովքեր փորձում են փոփոխություն մտցնել իրենց առօրյայում։ Տարվա կտրվածքով մի 10 միջոցառում է լինում։ Տուն ինտերնատը ինքն էլ պատրաստում է նման միջոցառումներ տոնական օրերի, սիրում են իրանք համերգները, այցելությունները, բոլորը ուրախանում են, դրա համար մենք ձգտում ենք, որ ամիսը 1-2 ամիս 1 անգամ անպայման նման միջոցառումներ անենք։ Սպասում ենք մյուս հասարակական կազմակերպություններին, ովքեր կցանկանան։ Այնինչ ակնկալել էին, իրականացավ, դեռ ավելին փոխադարձ ջերմություն ստացան տուն ինտերնատի բնակիչներից, ասում են, տարեցների հետ գործ ունենալով որքան շնորհակալ, նույնքան էլ բարդ ու հատուկ վերաբերմունք է պահանջում, իսկ աղջիկները փորձ ունեն, տիրապետում են տարեցների հետ շփման գաղտնիքներին։ Հաճելիորեն զարմացած ենք, թե ինչ վիճակում է Ստեփանակերտի ծերանոցը, որտեղ շենքային պայմաններից սկսած բարեհամբույր անձնակազմը վստահեմ շատ բարեխիղճ իրենց աշխատանքը կատարում են։ Կողքի դեմ հասարակական կազմակերպությունը նվերներից բացի իր այցելությունները համեմում է նաև գեղարվեստական մասով, այս անգամ այն ապահովեցին հեղինակային երգեր ակումբի կատարողները Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, օր